Սիրելի հեռուստադիտող բարեկամներ, ես ձեզ ասում եմ բարի լույս և իմ տրամադրությունը արևաշող է, որովհետև իմ հյուրն էլ արևաշող մարդ է և գիտեք, մինչ իմ հյուրին ներկայացնելը, ուզում եմ ձեզ մի փոքր նախաբան պատմեմ։ Ես բավականին շատ անգամներ շաբաթվա մեջ անցնում եմ մեր պետական դրամատիկական թատրոնի մոտով և բնականաբար աչք եմ գցում այն աֆիշաներին, պաստառներին, որոնք տեղադրված են այդ թատրոնի, մեր հարազատ թատրոնի մոտ։ Եվ այս անգամ ճիշտ ասած իմ դրամատրությունը խիստ բարձրացավ, որովհետև արդեն շատ ընդունված, ասենք շոու բիզնեսային երկիչների և նմանատիպ այլ մարդկանց մուտքն ազդարարող աֆիշաներից զատ, ես տեսա մեկ մարդու մասին ներկայացնող պատմող աֆիշա, որը ինձ ուրախացրեց, նախ եւ առաջ այն հաստն ինձ ուրախացրեց, որ Գյումրիում պետական դրամատիկական թատրոնում տեղի է ունենալու դասական երաժշտության, լավ երաժշտության, որակյալ երաժշտության երեկո և մեր հայրենակիցն է մեզ հյուր լինելու մարդ, ով ներկայացել է աշխարի ամենահայտնի բեմերում և այսօր նա պատրաստ է նաև ձեզ ներկայացնելու իր անելիքները և նաև ներկայանալու բեմում արդեն հինգշաբթի օրը, եթե չեմ սխալվում։ Մինչ երկար բարակ այսպես զրուցել է, ես ուզում եմ ներկայացնել մեր հյուրին, ասեմ, որ մեր հյուրն է Վարամ Թադևոսյան, դուք շատ լավ նրան արդեն երևի ճանաչում եք և մենք փորձենք ավելի ճանաչելի դարձնել ձեզ նրան, Վանո Տադեո Լեոն է նաև։ Բարի լույս։ Բարի լույս։ Իսպանացի, չէ, Իսպանիայում մեծ ճանաչում ունեցող հանրաճանաչ տենոր, դրամատիկ տենոր, նկարիչ, հետաքրքիր մարդ, այսպես դրա համար ես կոնկրետ ինչ-որ մասնագիտությամբ ձեզ չներկայացրեցի, մայեստրո։ Ինձ հետաքրքիր է, թե ինչպես է լույսը դիմավորում և ինչ խորհուրդ ունի լույսը ձեզ համար։ Լույսը ինձ համար։ Լույս ինձ համար բարի լույսը և բարի առավոտ։ Մինչև բարի առավոտ մտնելը, այսպես ասեմ, ես ունեմ տերյունական աղոտք, որը աղոտում եմ երեկոյան, ասինքը գիշերը, մինչև քուն մտնելը և աստվածաշունչ, որպեսզի իմ բարի լույսը օրհնված սկսվի։ Եվ լույսը, լույսի ներքո զգում եմ այսպես, որ լույսը իր ճառագայթումը, ամեն մի ճառագայթ ունի իր բարևը ամեն մի անձի նկատմամբ, որը ղեկավարում է մարդու օրվա անելիքը։ Այսինքն դուք բարի լույսին դեռ պատրաստվում եք շատ ավելի վաղ, գիշերվանից պատրաստվում եք դիմավորելու օրը։ Եվ ես ուրախ եմ, որ դուք այդպես եք պատրաստվում և այսօր շատ ուրախ եմ, որ Գյումրիում եք, որովհետև Գյումրին մի տեսակ անտեսված է երբեմն իրեն զգում, բայց այսօր դուք գալով միշտ Հայաստան, այսօր մեծ տեղ եք հատկացրել Գյումրիին և մենահամերգ եք պատրաստվում տալ Գյումրիում։ Մինչ այդ մենահամերգի մասին խոսելը ես չեմ կարող չանդրադառնալ, որ Գյումրին ձեզ համար սոսկ հայրենի քաղաք չէ, այնպիսի քաղաք է, որտեղ գործունեություն է ծավալել ձեր հայրը, այսօր նաև դուք եք պատրաստվում գործունեություն ծավալել։ Երևի այդ տեղից սկսենք և մեր հեռուստատեսողներին ուզում եմ տեղեկացնել, որ հայտնի նկարիչ Լևոն Թադևոսյանի որդին է մեր հյուրը։ Շատ լավ, սիրելի Մարին է։ Տարիներ առաջ Լևոն Թադևոսյանը հայրս սովորել և ավարտել է Մերկուրովի անվան նկարչական դպրոցում և ստանալով այդ պրոֆեսիոնալ կրթությունը Գյումրիում, նրան տվեց հնարավորություն հասնել մինչև Վան Գոգյան, Ռեմբրանդյան, Մոսկվայի Մանեժնայը, Տրիցիկովսկը, Գալիրեյը, ասինքա այդ թանգարաններում պաստորեն նա ունեցավ ցուցահանդեսներ և ունեցավ նկարներ, որոնք հավերժ արդեն ընդունվեցին նկարչի կողմից որպես նմուշ, որոնք պետք է հավերժ գտնվեն այդտեղ։ Այսինքն այո, ամեն մի նկարչի այդքան հեշտ բան չի, չի բախտ պաստորեն բախտը չին վիճակում, չին նվիրվում։ Այսինքն այնպիսի նկարիչների կողքին ինչպիսիք են, ասենք Դալին, Վան Գոգը, Գոգենը է։ Դրանք իհարկե հին էպոխայի նկարիչներ են, կարելի ասել, որտեղ կա Կրամսկոյի, որտեղ կա կոնկրետ Մոսկվայի, Մոսկվայի, այո, ժամանակակից, այո, օրինակ Գերմանիայում, Մյունխեն քաղաքում, Քյոլն քաղաքում, Բոխում, տեղի թանգարաններում գտնվում են հայրիկիս նկարները։ Հրաշալի է։ Եվ Լոս Անջելեսում, Նյու Յորքում առաջին անգամ ազատության այդ
պատկերավորման այդ քանդակի տակ առաջին անգամ թույլտվություն ստացավ հայրս բաց անել ցուցահանդես, պատկերացնու՞մ եք դա ինչ է։ Այո։ Այդ փոքրիկ կլոր տարածքում։ Իհարկե մեզ շատ ոգևորում է, որ նա իր սկզբնական կրթությունը ստացել է Մերկուրովի դպրոցում։ Այո, եւ հաջորդ անգամ իհարկե հույսում եմ, որ սա վերջի հանդիպումը չէ, բախտ կվիճակվի եւ նորից հանդես գալով ձեր հերոստա տեսությունում, ձեր տաղավարում ցույց կտամ այդ կադրերը, որտեղ նա ունեցել է պաստորեն իր մասնակցությունը եւ իր նկարները պաստորեն աշխարհի լավագույն թանգարաններում եւ ցուցահանդեսներում։ Հրաշալի է։ Ես այս պահին արդեն հասկանում եմ, թե որտեղից է գալիս Վահրամ Թադևոսյանը։ Բնական է, լավ ծառը տալիս է լավ պտուղներ։ Ինքս նաև նկարիչ եմ, ավարտել եմ Թերլեմեզյանը ինստիտուտը Գեղարվեստի, շարունակելով պաստորեն հայրիկիս այդ հզոր տաղանդը։ Հայրս, այսինքն նա կարծում էր, թե ես պետք է գերազանցեմ իրեն։ Այո։ Որտեվ տեսնում էր շատ բավականին որակ, բայց ես մտածեցի մի օր, թող տանից մեկը լինի նկարիչ։ Եվ որոշեցիք դառնալ հանրահռչակ։ Այո, եւ երկու անգամ հենց Գյումրի կտավով, Գյումրի կտավով երկու անգամ Մյութենական մրցանակի եմ առանձնացել Գյումրի նկարով։ Պատկերել եմ ամբողջ Գյումրին, հսկայական 4 մետրը, 4 մետրը 6 մետրի վրա այդ կտավով հսկայական, որը եղավ իմ Թերլեմեզյանի պաստորեն դիպլոմային աշխատանքը։ Գյումրիի ո՞ր շրջանն եք պատկերել։ Գյումրիս ամբողջ կենտրոնը։ Այո։ 7-րդ եկեղեցով, ֆիլհարմոնիայի եկեղեցին եւ ֆիլհարմոնիան, ամբողջ դիսոցոնց պաստորեն տունը, մի խոսքով ամբողջ Գյումրիի կյանքը, ասենք ֆայտոններով, Գյումրիի սիրտը։ Եվ հերվում արդեն եզրափակում են նկարները Գյումրի այգիները։ Այո։ Այո։ Մի խոսքով գեղեցիկ քարաշեն, սև քարով, կարմիր քարով այդ տները, որոնք պահպանում են հիմնական Գյումրիի մթնոլորտը։ Այո։ Այո։ Եվ պաստորեն մի օր իմ ցանկությունն է, սանակնկալ եղավ իհարկե հիմա մեզ համար, հավոքսեցի չունեմ կադրը, բայց մյուս անգամ գոնե այդ կադրը ցույց տան Գյումրի ժողովին։ Իսկ որտեղ է գտնվում այդ կադրը։ Գտնվում է Երևանում Հրաչա Քոչար փողոցի վրա, մեր տուն թանգարանում։ Շատ լավ։ Այսինքն մեր հեռուստադիտողները Երևան հաստատ գնում են, ասենք գոնե ամիսը մեկ անգամ, կարող են մի անգամ էլ այցելել այնտեղ, չէ՞։ Ընդունված դարձած վայրերից բացի։ Մայստրո, այ դուք ասացիք, որ տանից մեկ հոգի պետք է լինի նկարիչ։ Եվ ես համաձայն եմ, դրա մեջ ճշմարտության շատ լուրջ հատիկ կա։ Իսկ տանից մեկ հոգի երկիչ է նաև երաժշտություն։ Ճիշտ ասած, երկը երաժշտությունը պապերից է գալիս եւ կուտակվել է այդ ամենը իմ մեջ։ Այո։ Այո, եւ պապը, պապիկի եղբայրը եւ անցած, այսպես կարելի ասել, պապը, այդ բոլորը գալով կուտակվել է իմ մեջ։ Ես ստացվել է դրամատիկ հզոր տենոր։ Միշտ երկիրաշտությունը եւ նկարչությունը համախմբված են եղել մեր ընտանիքում։ Դեռ փոքրուց աչկերես եւ բացեցի, տեսա արվեստը, ինչ բան է արվեստը, եւ ծնվեցի արվեստի մեջ։ Այդ ոնց որ երկում եմ, այդպես նկարում եմ, երբ որ նկարում եմ, այդպես երկում եմ։ Մուշից են, չէ՞ գալիս։ Մուշից են, այո, մուշից են։ Եվ ես պատկերացնում եմ, թե ինչ լավ են նրանք, ասենք երկել, երբ որ ինչ-որ դաշտային աշխատանքներ են կատարում։ Այո, իհարկե, քանի որ մուշը համարվել է ամբողջ Հայաստանի եւ Արևմտյան Հայաստանի եւ Արևելյան Հայաստանի հետ միասին վերցրած երաժշտական կենտրոնը։ Այ ասացիք, որ դուք հզոր ձայն ունեք եւ դուք դա չէ, որ պետք է ասեք, ամբողջ աշխարհը երևի գիտի եւ մենք էլ կհամոզվենք Գյումրիում, բայց այ ասենք նոտաները շատ բարձր են։ Այդ դեպքում, եթե ինչպես որ երգում եք, այնպես էլ նկարում եք, նկարներն էլ պետք է որ շատ բարձր եւ այսպես վեթեմաներով լինեն։ Այո, այո։ Կապը, իհարկե կապը կա եւ վեհություն նկարության մեջ, եւ քանի որ կան ստեղծագործություններ, որոնք պահանջում են նկարչական գույներ, այո, ամեն մի կերպար ունի իր գույնը, եւ փառք Աստծո, որ Աստված տվել է ինձ այդ միտքը եւ ճաշակը, կարողանալ ամեն մի կերպար բացահայտել իր գույնով, այո, Օթելո, Օթելո, Կավարադոսին, Կավարադոսի, քանի որ նա նկարիչ է, ես խաղացել եմ այդ դերը եւ լինելով նկարիչ հաջողված է ստացվել, եւ իսպանացիները կոչեցին էքսելենտե վանոտադեո։ Էքսելենտե նշանակում է անկրկնելի։ Անկրկնելի։ Այո, փառք Տիրոջը։ Քանի որ
ծնվել եմ հենց նկարների շրջակայքում, այդ արվեստի մեջ, եւ դա ինձ մեծ հիմք հանդիսացավ երկարվեստի մեջ։ Եվ ինչն է հետաքրքիր, երբ որ կիսատ մնաց իհարկե խոսակցությունը, երբ որ հայրս ցանկանում էր որպեսի գերազանցեմ իրեն։ Այո։ Երբ որ տեսավ հայրս, ես շարունակում եմ երկարվեստը եւ երկարվեստի մեջ արդեն հսկայական հաջողությունների եմ հասնում, մինչեւ հասնելը մեկ ամիս չխոսեց ինձ հետ։ Խրովեց։ Քանի որ իր այդ ցանկությունը, այդ գեղեցիկ եւ գերագույն ցանկությունը փաստորեն փոխվեց վոկալ արվեստի, երկարվեստի, որը փաստորեն տեղ գտավ նկարչության փաստորեն մեջ եւ փոխարեն։ Իհարկե հիմա ես նկարչությունը ինձ համար դա պրոֆեսիոնալ հոբի է։ Այո։ Քանի որ Վալենսիայում բաց եմ արել երկու ցուցահանդես, չեմ դադարում, ազատ ժամանակը նվիրում եմ նկարչությանը, եւ ինչն է հետաքրքիր, որ նստած միջ երկրական ծովի ափին նկարում եմ Սևանը։ Օգտվելով այդ ֆիրուզագույն գույներից եւ իմ մտքի, կարելի ասել, հայկական, հայրենական այդ ամբողջ գույնը կարողանում եմ օգտագործել Իսպանիայում։ Բայց հետաքրքիր է, օրինակ ես կարծում եմ, որ իսպանացիները պետք է որ խանդեն այս առումով։ Այո, դա էլ կա։ Եվ իհարկե այս թեմաները այնքան են գրկուն են, որ ես հույս չունեմ, որ այսօր կփորձեմ սպառել, բայց ամեն դեպքում փորձեմ անդրադառնալ ամենատարբեր կողմերին։ Դուք ասացիք, որ մեկ ամիս ձեր հայրը ձեզ հետ չխոսեց։ Եվ այդպես եղավ երևի նաև Պետրոս Ադամյանի հետ, երբ որ չէ պատմում են վերջում բեմը հաղթեց։ Ինձ հետաքրքիր է, այսքան շատ հաջողություններ ունեք դուք, բայց դեռ չեք կանգ առնում եւ պատրաստվում եք ընթանալ առաջ։ Այ ամենամեծ նպատակը, որ առաջիկայում դրել եք ձեր առջև, որն է։ Ես պարտվել չեմ սիրում։ Այո։ Միշտ պետք է լինել առաջինը, միշտ պետք է քայլ կատարել, ամբողջ կյանքում պետք է քայլ կատարի նա մանավանդ վոկալով զբաղվող արվեստագետը եւ նկարիչը, արվեստագետը պետք է քայլ կատարի։ Եթե նա քայլ չկատարես, նա համարյա պարտված է։ Այսինքն լճացման ինչ-որ, այո, իհարկե պետք է նոր ստեղծագործություն գա։ Մեկ ստեղծագործությունը չպետք է կրկնվի։ Իսկ ես մտորում եմ, անգամ ինձ հարց են տալի, մայստրո, ի՞նչ եք անում, երբ որ ազատ ժամանակ ունեք։ Ես երկում եմ։ Ազատ ժամանակ ունեք։ Երկում եմ։ Ստեղծագործությունը չի հանգում։ Ես չեմ բավարարվում։ Շատ բարի։ Ես ուզում եմ այստեղ ընթերցել մեր հեռուստադիտողների համար մի քանի այսպես բեմերի անուններ, հա, մի քանի Մադրիդի Կալդերոն, Բիլբաոյի Արեագա, Վալենսիայի Թակուի Սոֆիա, Ֆլորենցիայի Մադիո Մուզիկալե Ֆիորենտինո թատրոնների ճանաչված մեներկիչն է մեր հյուրը, եւ իհարկե մասնագետները, այս ոլորտի մասնագետները շատ լավ գիտեն այս թատրոնների դերը եւ նշանակությունը ամբողջ աշխարհում։ Պարտավորեցնող է, չէ՞, եւ այսօր ի՞նչ եք զգում, երբ որ դուք Գյումրիում եք։ Նորից եմ կրկնում, Գյումրի քաղաքը ինձ համար սիրելի, մի սիրելի, մի ասպես ասեմ ակադեմիական քաղաք է։ Այո։ Իր հնությամբ, նաև իր անունը շատ դարերի խորքից է գալիս։ Հենց Գոմրի անունը գալիս է Գոմերից, եթե չեմ սխալվում։ Այո, այո։ Եվ իմ ցանկությունը եղել է Գյումրի արվեստասեր հանդիսատեսին ներկայացնել այդ ակադեմիական արվեստը։ Հենց ակադեմիական դահլիճում։ Մարտան Աջեմյանի, որտեղ գիտեմ, որ մեծ դերասաններ են փաստորեն, իհարկե, ելույթ ունեցել եւ թողել են այդ շունչը, այդ հոգին փաստորեն դալիճի, ասես աուրան, չէ՞, ընդհանուր, այո, այո, այո։ Իսկ ասենք, ինչ ակնկալիքներ ունեք մեր հանդիսատեսից այսօր, Գյումրի հանդիսատեսից մեծ ակնկալիքներ, որպեսզի ես համոզված եմ, որ շատ հանդիսատեսներ գյումրեցի արդեն վաղուց ծանոթ են ինձ հետ։ Համաձայն եմ։ Այո, եւ իհարկե խոսակցությունները փոխանցվում են մեկը մյուսին, եւ փաստորեն հետաքրությունը շատանում է, ավելի է բարձրանում այդ իմիջը, եւ ես արդեն լիովին կենտրոնանում եմ այդ նպատակակետի համար։ Դուք Իսպանիայում մեծ ճանաչում ունեք, եւ ոչ միայն Իսպանիայում,
Եվ նախ եւ առաջ մեծ համարում ունեք հայերի շրջանում եւ ինչ որ Սփյուռքի մեջ միավորիչ դեր եք կատարում։ Ինչքան ես հասկանում եմ, նաեւ մշակույթի առումով եւ բոլորովին վերջերս ձեզ մեծ պատասխանատու պաշտոն են տվել, երբեմն արվեստագետներին պաշտոնները խանգարում են, բայց այս դեպքում ձեզ օգնելու է երևի։ Մի փոքր կխոսեք այդ մասին։ Շատ լավ, Արմեն ջան։ Պաստորեն սկսած 2002 թվականից արդեն սկսվեց կազմակերպվեց պաստորեն 1915 թվականի Եղեռնի պաստորեն ապրիլի 24-ի համար առաջի բացումը, որը տեղ ունեցավ Վալենսիայի կենտրոնական եկեղեցում, կաթեդրալ այդպես է կոչվում, այո, որտեղ հնարավորություն տվեցին ինձ կազմակերպել։ Իհարկե ես ունեցել եմ իմ աշխատակից ընկերները եւ տվել եմ փաստորեն համերգ։ Այո։ Իմ մասնակցությունը համերգով ուղղակի ամբողջ եկեղեցին լեպլեցուներ եւ հայերով եւ փաստորեն տեղացի ժողովուրդ։ Առաջի տարին 2002 թվականներ, հետո 2003 թվականը արդեն շրջանակները ավելի ընդլայվեցին։ Եվ ես հասցնում էի փաստորեն եւ Բարսելոնա, եւ Վալենսիա, եւ Մադրիդ, պատկերացնում եք, մեկ օրվա մեջ, մեկ եւ հետո երկու օրվա մեջ հասցնում էի շրջագայել եւ հայությանը փաստորեն ներկայացնել մշակույթը, այսինքն Կոմիտաս Եկմալյան երկարվեստը։ Բարի։ Այո։ Եվ դրանով աստիճանաբար ամեն տարի եկավ նոր միտք հայապահպանման հարց։ Հայապահպանման հարց։ Հենց ինքը երկարվեստը դա մի սերմ է Կոմիտասյան երկարվեստը, որը ամենաճշմարիտ հայկական երկեցողությունն է եւ երաժշտությունը, դրանով կարողացա ես սերմացնել։ Միանշանակ։ Այո, այդ սերմը, երբ որ անպատրաստ ժողովուրդը ընդունում է, նա վաղը մի օրը աճում է, աճկը տա։ Եվ այսօր Փարքասու եւ երիտասարդները եւ բնականաբար մեծահասակները չեն կարողանում արդեն անտարբեր անցնել, նրանց մեջ սերմացած է։ Եվ ինչն է ինձ ուրախացնում, որ մեր ազգը գոնե, ասինքն կմնա անարատ, ասինքն չի զուլվի, դա տալիս է հնարավորություն հայապահպանման։ Այո։ Այո։ Եվ փաստորեն աստիճանաբար ինձ բերեցին անակնկալի Վալենսիայի հայկական հյուպատոսարանի, պաստորեն հյուպատոս Լուիս Բարբերա Զապատերոն, որը երկրի պրեզիդենտի մորաքրոջ տղան է եւ քաղաքապետն էլ իր քույրիկն է։ Ահա, շատ լավ։ Պաստորեն երկար տարիներ ճանաչելով ինձ, հետևելով իմ ստեղծագործությունը, իմ շրջագայություններին, հետևելով թե ում հետ եմ կատարում, որտեվ զույգ երկեր եմ ունեցել Մոնսերատ Կաբալիի հետ, տեղյակ են եղել, ասենք Սոֆիա Ռոտարուի հետ եւ մնացած տեղի ճանաչված աստղերի հետ Մոսկվայում, Մինսկում եւ հիմա պատրաստում եմ Մոսկվայում։ Այդ ամենից հետո պաստորեն այս տարի պաստորեն մայիսի 17-ին, երբ որ տեղի ունեցավ հայ-իսպանական բարեկամության նվիրված իմ մենահամերգը, որ անցավ շատ մեծ շուկով, շատ մեծ, դրանից հետո որոշվեց արդեն հրաման, որպիսի ստանձնեմ, ուրեմն արդեն պատվիրարկության նախագահության այդ կարելի ասել պաշտոնը, այո, կուլտուրայի, մշակույթի պատվիրակ, հա, այո, մշակույթի պատվիրակ հյուպատոսարանի պաստորեն կողմից կազմակերպելու աշխարում գտնվող բոլոր հայ երաժիշտների առաջի հերթին եւ պաստորեն արտերկրյա երաժիշտների, կլինեն քարիակներ, կլինեն երգչախմբեր, կլինեն սիմֆոնիկ օրկեստրներ, իրենց հրավիրել Վալենսիայի նորաբաց Ռեինա Սոֆիա, այդպես է կոչվում, Թագուի Սոֆիայի, այո, դուք տեսնում եք այդտեղ պաստորեն, այո, այդ շինությունը մի արտակարգ շինություն է, աշխարում գրավում է երկրորդ տեղը իր պաստորեն գեղեցկությամբ եւ մարդատարությամբ, աֆիսիոնա, այսինքն շատ մարդիկ կարող են տեղավորել մեծ քանակությամբ, մոտարապես քանակությամբ, որպես օպերային թատրոն եւ ընդհանրապես թատրոն, պատկերացրեք, մոտ 7000 7000։ Այո, 7000-անոց պաստորեն այդ դալիճը։ Եվ ես պատկերացնում եմ, ինչ ձայն պետք է լինի, որ այդ դալիճը։ Այո, արդեն այդ դալիճը, այդ դալիճում հնչել է իմ ձայնը, Փարքասու։ Շատ լավ։ Եվ պաստորեն
պայմանագիր պետք է կնքեմ նաև Գյումրի Գոհար երաժշտանոցի, Երևանի Սիմֆոնիկ Օրկեստրի և Օպերայի Սիմֆոնիկ Օրկեստրի հետ, որպեսի հյուպատոսորանի անունից հրավիրվեն Վալենսիա քաղաք, որտեղ իրենք փաստորեն կնվագակցեն և ինձ, և իրենց ստեղծագործությունը։ Շատ բարի, այսինքն ես այսպես փորձում եմ ինչ-որ համակարգել, մայեստրո, եւ հասկանում եմ, որ ուղությունները տարբեր են, բայց գալիս հանգում են մեկ շատ կարևոր կետին։ Այո, դուք ստեղծագործում եք ամբողջ աշխարհի համար, ստեղծագործում եք նախ եւ առաջ ձեզ համար, բայց ենթատեքստում հայության համար, հայապահպանման լուրջ խնդիր է դրված ձեր առջև, և այսօր էլ դուք փորձում եք ձեր գործունեությամբ նպաստել և այնպես անել, որ այդ խնդիրը իջիկ դառնա, վերանա վերջապես։ Սիրով պատասխանեմ այդ հարցին։ Առաջի հերթին ես իմ մեջ զգում եմ, որ դա Աստծուց տված մի փաստորեն երանգ է, որը ինձ անհանգստացնում է։ Այո։ Ինչ չի թողում ազգից հեռանալ։ Ինչ թողեց ոչ մի անգամ օտար լեզու վերցնել հայերենի փոխարեն, սկսեմ այդպես։ Բայց դուք տիրապետում եք, չէ՞։ Ես տիրապետում եմ մի շարք լեզուների, սկսա առաջերտին իտալերենի, որը իմ մասնագիտական լեզուն է, իսպաներեն, պորտուգալերեն, լատիներեն, իհարկե, որոնք տիրապետում եմ գրեթե գերազանց, և ասենք մնացած լեզուները, որ կարող եք խոսել։ Ճանում եմ, այո, այո։ Առաջերտին իմ ցանկությունը նա է, որ հայ ժողովուրդը և Գյումրեցին, և Երևանի բնակչությունը, և այլն կարողանան իր երկչին, իր արվեստագետին, իր տաղանդին ընդունել առաջի հերթին իրենց համար, ոչ թե աշխարհի համար, հետո նոր մեր համար, աշխարհը ծապ տա, հետո նոր մենք ծապ տանք, չլինի այդպիսի բան։ Որը հաճախ լինում է, չէ, մայեստրո, շատ եղել է այդպես։ Մի քիչ դա նման է ստրկամտության, օտարամոլության, որը ազգերին տանում է կործանման, այդպես ասեմ, վերացման, աշճանաբար։ Համաձայն։ Դեգրադացիա է գոչում դա։ Առաջի հերթին ժողովուրդը ճանաչի իրենը, առաջնակարգային համարի, հետո նոր թողա աշխարհը։ Այսինքն ազգայինից գնալ դեպի համամարտկային, գնահատել իրեն այնպես, ինչպես որ ինքը կա։ Այո։ Կա, այդպես գնահատել, հետո թող աշխարհը, ոչ թե աշխարհը գնահատի, հետո նոր ասենք, այլ ինտերակցիոն են ա։ Բայց տեսակ մայեստրոն այն կոմով անցավ, ինչ մայեստրո է, օրինակի համար, թող լինի առաջի հերթին մեր ժողովրդի համար, արվեստը գնահատի մեր ժողովուրդը, և արվեստագետը գնահատի իր ժողովրդին, առաջի հերթին բացահայտելով իր տաղանդը, իր սրտի ցանկությունը իր ժողովրդի համար։ Շատ բարի, դուք նաև ձեր խոսքի մեջ նշեցիք անուն, մեկ անուն, ում հետ դուք, ես չգիտեմ այդ մարդու առջև այսօր էլ և դեռ շատ ժամանակ խոնարհվելու են, Մոնսերատ Կաբալիեի մասին է խոսքը։ Խնդրեմ։ Եվ նրա հետ դուք զուգերք եք ունեցել։ Երբ որ ընդունվեցի, ուրեմն, Կոմիտասի անվան կոնսերվատորիան, այո, ինձ առաջի անգամ ուղեկցեց կոնսերվատորիա լուսահոգի Լուսինե Զաքարյանը, երբ որ առաջի անգամ լսեց ինձ, ասաց, փառք Աստծո, ծնվեց Արմենակ Շահմուրադյան երկրորդը, այո, որտեղ այդ լիխորությամբ կատարում էի Կոմիտասյան պաստորեն երկարվեստը ժողովածուն, և էքստերն ընդունվեցի կոնսերվատորիա, էքստերն երկրորդ կուրս եմ միանգամից նստել, և էքստերն ավարտել եմ, ընդամենը երկու տարուի կես եմ սովորել, Սերգեյ Դանելյանի պրոֆեսոր, Սերգեյ Դանելյանի դասարանը, և մտածում էի այդ ընթացքում, արդյոք ինձ բախտ կժպտա մեկ օր տեսնել գոնե, այո, այդ երանգները գալիս են, Աստված այդ հայտնություն է տալիս, հա, արդյոք, և տեսնում եք, երբ որ առաջի տեղը գրավեցի երիտասարդ ձայների մրցույթում Երևանում, ստացա հրավերք Իսպանիայից, այո, Իսպանիայից, երբ որ ձայներիզը ուղարկում են Իսպանիա, լսումից հետո ուղարկում են հրավերք, և մեկ երիտասարդ բաս երգչի հետ մեկնեցինք Իսպանիայի Բարսելոն քաղաք, որտեղ բնակվում է Մոնսերատը, մեկնելուց հետո փաստորեն դա իմ առաջի լուրջ քնությունն էր, առաջի լուրջ քնությունը համաշխարհային ասպարեզում, և Ֆրանցիսկո Վինյասի անվան այդ կոնտինենտի ամենագլխավոր մրցույթում պետք է երգեմ, և արդեն, երբ որ անուն ազգանուն են հայտնում, երբ որ տեսնում եմ երագույն դրոշն է կախված, ինձ մոտ արդեն արթնանում էր այդ
արդեն այդ գերբնական ուժը հայոց հողի իմ պարտականությունը եւ երբ որ արդեն բեմի վրա հաղորդեցին Արմենիա եւ Վահրամ Թադևոսյան, այդ ժամանակ Վանո Թադեյը դեռ չէի գրվում, այո, քանի որ դեռ նորեկ էի, իմ մեջ այդ հուզմունքից առաջացավ գերբնական հուզմունք եւ կարողացա փաստորեն առաջի ստեղծագործությունից հետո փաստորեն հանձնաժողովի նախագահությունը ասեց հերիք է։ Հերիք է։ Եվ ես ուղղակի համարյա լաց էի լինում ուրախությունից այդ բարթագուն արյան կատարելուց հետո ասեցին պարզ է։ Փաստորեն արդեն ժողովուրդը ընդունեց 3 անգամ իդեր, ասենք մրցույթներին իրավունք չունեն, ասենք չկա այդպեսի սովորություն։ Դա համերգ չի։ Այո։ Եվ մոտենում էին ընդմիջմանը, շոշափում էին անգամ։ Սա ի՞նչ ազգ է, սա ո՞վ է, որ այսպես կարողանում է կատարել։ Եվ անցնելով այդ ժամանակ հայլուրը հայտնում էր եւ ավելի պատասխանատվությունը շատ էր։ Համլետ Ղուշյանը ստանում էր ինֆորմացիան Մոսկվայից եւ հայտնում էր Երևան։ Դա 96 թվականն էր։ Եվ փաստորեն երկրորդ ելույթից հետո արդեն պարզ եղավ, որ ես պետք է վերցնեմ Ջուզեպե Վերդիի անվան մրցանակը այդ մրցույթում։ Փաստորեն կատարելով վերդիական 3 ստեղծագործություն արիա, համարվեցի Ջուզեպե Վերդիի լավագույն տենոր։ Վերդիական օպերաների լավագույն տենոր ես ստացա մրցանակը փաստորեն, եւ դա ինձ համար իմ առաջնեկ փաստորեն մեծ հսկայական քայլն էր, երբ որ արդեն հենց ինքը Մոսրատ Գաբալյան եւ իր եղբայրը, որը ագենտուրայով է զբաղվում, հենց իր քրոջ կարիերան պրոդյուսերական աշխատանքներ, պրոդյուսերական, մենեջերական, եւ հրավերք ստացա տեղի Լիսեո թատրոնի 1 տարվա կոնտրակտով փաստորեն լինել սոլիստը, մեն երկիչը։ Այո։ Ցավոք սրտի այդ տարի օպերային թատրոնը վերանորոգման մեջ էր, եւ որպեսի ժամանակ շատ չկորի, ես ստացա հրավերք ուրեմն ակադեմիայում, Միլանի հանրահայտ Լասկալա թատրոնի ակադեմիայում փաստորեն դասընթացներ անցնել։ Հրաշալի։ Այո, 1 տարվա ընթացքում։ Վերադառնալով Երևան, արդեն էքստերն ավարտեցի կոնսերվատորիան, Արմեն Սմբատյանը այդ ժամանակ ռեկտորը կոնսերվատորիայի ապարգևա տվեց ինձ հատուկ, եւ դիպլոմից հետո մեկնեցի փաստորեն ակադեմիա Միլան։ Բնակվելով Միլանում, շուտ ավարտեցի ակադեմիան, քանի որ ունեի Երևանի կոնսերվատորիայից ստացած այդ հզոր դպրոցը Սերգեյ Դանելյանի, շուտ ավարտեցի միայն տիրապետելով գերազանց, ասենք իտալական առոգանությանը, ճիշտ, այո, եւ Լոմբարդիայի շրջանում Իտալիայի իմենամերկներով հանդես եկա, երկեցի ներկայացում, եւ մեկ անգամ անակնկալ եղավ փաստորեն երկում էի թատրոնում, եղավ դա գալա մենահամերգեր, եւ փաստորեն երկում եմ եւ հանկարծ տեսնեմ մի սպիտակ գլուխ է երևում հանդիսատեսների մեջ, սպիտակ հարազատ ինչ-որ մի բան կա այդ սպիտակ ճերմակության մեջ, այո, պատկերացնու եք այդ ընթացքում, որ ես տարված եմ իմ դերերկով, տեսնեմ Ռոբերտ Ամիրխանյանն են այստեղ։ Պատկերացնում եմ ինչ մեծ է եղել ողքեվորություն, հա՞։ Ռոբերտ Ամիրխանյանը այդ տարի եկել էր երգչախմբով, Վենետիկում համերգ պետք է ունենային եւ իր ստեղծագործությունները պետք է կատարեին։ Էլ չեմ կարող փաստորեն ներկայացնել, թե ինչ ցնցությամբ փաստորեն համերգից այդ հետո ինչպիսի ուրախություն էր։ Եվ Միլանից հետո մենք բոլորս միասին մեկնեցինք Վենետիկ, այնտեղ անցկացրեցինք այդ փառատոնը, հայ երաժշտության փաստորեն եւ հեղինակային երաժշտության օրերը Վենետիկ քաղաքում։ Շատ բարի։ Ես զգում եմ, որ ոչ մի վարկյան կանք չեք առել եւ դուք ստիպված չեք եղել երբեւե աշխատանք փնտրել, եւ դա ինձ ուրախացնում է, ոգեվորիչ է շատ, եւ հասկանում ես, որ այո, կան երկրներ, որտեղ իրական տաղանդը, արվեստը գնահատվում է, եւ Երանի թե այդպես լինի նաեւ Հայաստանում երբեւե կա։ Այո, այո։ Ինձ համար շատ առաջի հերթին մեծ ուրախություն է, երբ որ արտասահմանի ուկնդիրը ճանաչում է արվեստագետով որպես հայ ազգի իմաստ։ Այո, իհարկե։ Ինձ ոչ մի, ասենք, շահադիտական, ասեմ, կոպիտ կլինի, ինչ-որ նյութական բաներ չեն հետարկվում։ Կա, չկա։ Ինչքան տալիս է Աստված, իմ համար բավական է։ Կարևորը նա է, որ մեր հայ ազգին միշտ բարձր քաղաքակիրթ ճանաչելն է։
Շատ բարի։ Մայստրո, դուք նաև կարևորում եք Սոֆիա Ռոտարոյի հետ Այո։ ձեր։ Եվ դա գիտեք ինչ է ցույց տալիս, որ բավականին այսպես բազմապրոֆիլ։ Այս բառը ես մի քանի անգամ եմ ասելու, այսինքն դուք կարողանում եք շատ լավ զգալ ձեզ եւ կոմիտաս կատարելիս, եկմալյան կատարելիս եւ ասենք եւ նաեւ ասենք ինչ որ ավելի թեթեվ ժանրի ստեղծագործություններում։ Այո։ Խնդրեմ։ Անցյալ տարի Սոֆիա Ռոտարոյի հետ հանդիպեցինք Կիև հյուրանոցում, ես Կիև քաղաքի, որտեղ հանդիպում ունեցանք մինչև կառավարական այդ փառատոնի սկսվելը, տեղի ունեցավ հսկայական մեծ բանկետ, որտեղ 200 երկրներից եկել էին շնորհավորելու Ուկրաինայի ռազմական ուժերի եւ ոստիկանության 90-ամյակը։ Շատ բարի։ Այո, եւ Ուկրաինայի միակ արտասահմանի հյուրը ես էի։ Շատ լավ։ Այո, փաստորեն արտիստների ցուցակի, հա, ցուցակը որոշողը դա Իոսիֆ Կաբզոնն էր։ Ինչ որ իր եղբոր հետ։ Փաստորեն հրավերք ստացա Իսպանիայից մասնակցելու այդ լուրջ փառատոնին։ Այո։ Եվ մի արտակարգ փաստորեն Կիևում դիմավորությունից հետո ինձ փաստորեն ուղեկցեցին Կիև հյուրանոց, որտեղ փաստորեն ծանոթացա Սոֆիա Ռոտարոյի հետ դեռ մինչև ելույթը։ Անցկացրեցինք հոյակապ շատ գեղեցիկ ժամանակ, նա սկզբից չգիտեր որ ես հայ եմ, աշչանաբար զգաց նա եւ ասեցի որ ես հայ եմ, շատ ուրախացավ, շատ Հայաստանից սկսեց պատմելը, թե ինչ է տեսել նա Հայաստանում։ Եվ փաստորեն երբ որ սկսեց փաստորեն փառատոնը, այնտեղ էր նաև մինչև իմ ելույթը ելույթ ունեցավ Նատաշա Կարալյովան։ Այո, նրա հետ էլ շատ մոտեցա։ Եվ փաստորեն իմ ելույթից հետո ես կատարեցի սկզբից դասական ակադեմիական արիա, Նեմորինոյի արիան Դոնիցետի Պաստորեն Սիրոն Պելիկոպերայից, եւ արտակարգ ընդունելությունից հետո բանկետային համերգի ժամանակ, բանկետային, որտեղ արդեն համերգում իհարկե ներկա էր Յուշենկոն, Յանուկովիչը վարչապետ երկրի պաստորեն նախագահը, բանկետային համերգի ժամանակ նաեւ Սոֆիա Ռոտարոյի հետ պաստորեն ձեռնեցինք կատարել երկու իտալական, ասպես կարելի ասել, շատ փոքրիկ, բայց շատ գեղեցիկ զուգերքեր։ Էքսպրոմպտի տարբերակով ստացվեց, ասենք, համապատրաստից։ Ահա, համապատրաստից, քանի որ ինքը գիտեր այդ ստեղծագործությունը, ես բնականաբար այդ ստեղծագործությունը վաղուց ծանոթ էր, կատարեցինք իտալերեն եւ իսպաներեն լեզուներով։ Ես զարմացա, որ նա փաստորեն տիրապետեց, դե իհարկե քիչ տեղեր դիկցիային այդ առոգանության բաներ կային, բայց ոչինչ, այնտեղ այդքան էլ չէին հասկանում։ Մենակ դուք էիք հասկանում։ Կատարեցինք փաստորեն Կոնտե Պարտիրո, քեզ հետ միասին, շատ այդ գեղեցիկ երգը, եւ այդ երգը ինձ եւ Ռոտարոյին փաստորեն շատ ջերմացրեց, եւ փաստորեն մենք մինչեւ այսօր մտերիմ ենք եւ մի երկու անգամ ես արդեն պաստորեն իրեն հատուկ շնորհակալական խոսքեր եւ շնորհավորանքներ իր ծննդյան օրը եղավ, եւ ինքը մեծ ցանկություն ուներ իր ծննդյան օրվա կապակցությամբ, որպեսզի ես լինեի ներկա եւ կատարեի պաստորեն իրեն համար մի գեղեցիկ երգ։ Եվ իր երազանքն է գալ Վալենսիա ու կնդրել նաեւ իմ ներկայացումները, եթե լինեմ Կիևում, նա ներկա կլինի, մի խոսքով։ Շատ բարի։ Այսպեսի մտերիմ արվեստի շուրջ մտերիմ ընկերություն։ Ես նաև նշեմ, որ կան էլի շատ մարդիկ, ովքեր հիացել են ձեր արվեստով, եւ այդ մարդկանց անուններն արդեն իսկ տպավորիչ, ասենք Պլաչիդո Դոմինգոյի։ Եվ այս մասին մենք դեռ կզրուցենք, սակայն առաջարկում եմ, մենք ունենք հատվածներ, որոշ հատվածներ վերել է մայստրոն իր հետ, եւ կարծում եմ, որ անհրաժեշտ է դիտել, որպեսզի ոչ միայն, ասենք, ավելի կենթանի տարբերակով, չէ՞, լսել, եւ իհարկե չեն կարող ամբողջությամբ ներկայացնել, բայց ամեն դեպքում վայելեք, արտնացեք, եթե դեռ չեք արտնացել, որովհետեւ հետո կափսոսակ, որ բաց թողեցիք այս զրույցը։ Քիչ անց կվերադառնանք տաղավար, համեցեք։
Ինձ հուշում եմ, որ որոշակի տեխնիկական թերություն կա ձայնի հետ կապված, մենք փորձենք շտկել այդ թերությունը, ինչքան որ հնարավոր է, մայեստրո, և շարունակենք մեր զրույցը։ Ահա, և Պլաչիդո Դոմինգոյի մասին մենք խոսեցինք, և այն մասին, որ դուք Մոցարտի տունթանգարանում ելույթ եք ունեցել բոլորովին վերջերս, երևի մանրամասն ենք, հա, մի փոքր։ Արդեն 3-րդ տարին է, երբ ես մասնակցում եմ Պաստրեն Զազգուր քաղաքում Ավստրիայի, որտեղ գտնվում է Մոցարտի տունթանգարանը։ Այո։ Բայց ցավոք սրտի ներկայացնում եմ իսպանական պատվիրակությունը, Իսպանիայի դրոշի տակ և Իսպանիայի պատվիրակության այդ համազգեստով, որտեղ գերբը կա, իսկ ես ուզում եմ այնտեղ տեսնեմ Արյուծը և Արծիվը։ Հայոց գերբը։ Այո, հայոց գերբը, բայց ինչ հարած, ոչինչ, մի օր հույսով եմ, որ կվերադառնա։ Բայց գիտեն, չէ՞, որ բոլորը գիտեն ձեր ով լինել իհարկե, ազգությամբ։ Երբ որ ելույթ ես ունենում, բոլորը ունեն այդ այցատոմսերը ծրագրի հետ միասին, և այնտեղ տեսնում են, կարդում են, որ դու տենոր Արմենիո, Արմենի, այսինքն դու հայ ես, հայ երկիչ Իսպանիայի կազմում, բոլորը գիտեն։ Շատ բարի։ Այո, պաստորեն ելույթ եմ ունեցել նաև այն ստեղծագործումներով, որոնք անգամ իմ ձայնի համար չեն, քանի որ Մոցարտի տունթանգարանն է, պետք է ստեղծագործումներ կան, որ երգես գերմաներեն լեզվով, նաև երգել Մոցարտյան իտալերեն, պաստորեն, լեզվով գրած ստեղծագործումները, մեկ-երկու ստեղծագործություն Մոցարտի գրվածներից, և մնացած իհարկե իտալերեն ռեպերտուար ծրագիր, որտեղ նաև տեղ է գտել հայկական ռոմանսային շարքեր։ Շատ բարի։ Ինձ հուշում եմ, որ տեսանյութն արդեն պատրաստ է, մեր հեռուստատունները կարող են վայելել, փոքրիկ դժվարությունները ավելի հետաքրքիր են դարձնում ընթացքը, վայելեք և կվերադառնանք տաղավար, համեցեք սիրելի բարեկամներ։ Morir
Սիրելի բարեկամներ, ինձ թվում է, որ դուք այսպես սովածության զգացում եք ունենում այս պահին, եւ այդ սովածությունը հոգեոր սովածության մասին է, որովհետեւ կուզենայինք շատ ավելի երկար լսել։ Եվ ինչքան գիտեմ, եթե սխալվում եմ, խնդրում եք ինձ ուղղել, բայց հաստատ չեմ սխալվում, այս կատարումներից հետո Լուկաշենկոն, Յուշենկոն եւ Նաումովը, ներքին գործերի նախարար, խմել են հայ հողի կենացը, որ այսպիսի տենոր է ընծայել աշխարհին։ Հայ հողի կենացը, այո։ Եվ այնտեղ ես պատկերացնում եմ ներկա հայկական պատվիրակությունը, ինչ հպարտություն է զգացել եւ հասկացել, որ արվեստ այ Թումանյանի ասած հոգեվոր մշակույթով մենք պետք է առաջ գնանք։ Այդ դեպքից հետո ինձ կրկնակի սիրեցի։ Շատ բարի։ Եվ ես ուզում եմ նաև խոսել այն մարդկանց մասին, շարունակել խոսել այն մարդկանց մասին, ովքեր մեծ դեր են ունեցել ձեր կյանքում, եւ այսպես երևի մեր հեռուստատեսողներից շատերը չիմանան, բայց գիտակ մարդիկ հաստատ գիմանան Ջակոմո Արագայի անունը, հանրահայտ այս ոլորտում անձնավորություն, եւ եթե չեմ սխալվում, նա էլ հանդիսացել է ձեր եւ Մոսարատ Կաբալիայի այսպես կապը ստեղծող անձնավորությունը։ Այո։ Մի քանի տարի առաջ Պաստորեն Բախ վիճակվեց ծանոթանալ այդ անձնավորության հետ, որը համաշխարային օպերային արվեստում այդ արդեն նա մոտավորապես 70 տարեկան է, եւ այդ երեք տենորների մեջից նա պետք է Պաստորեն լիներ, ասենք Խոսե Կարերասի փոխարեն։ Այո։ Իհարկե այնտեղ այդ խնդիրները եղան, նա չեղավ, նա եղավ։ Պաստորեն ծանոթանալով նրա հետ, լինելով նրա համերգին, պաստորեն առաջի անգամ ներկա եղա Մոնսերատ Կաբալիայի Մոնսերինի հետ, որը նա Մոնսերատի աղջիկն է, Ջակոմո Արագայի այդ համերգին։ Այո, քանի որ ես ծանոթ էի Մոնսերինի հետ, այդ թվին, երբ որ ես Վերդիի մրցանակը վերցրեցի, այդ տարի գալա համերգում երկեցի Մոնսերինի հետ, աղջիկա հետ, Մոնսերատի։ Իհարկե այդ ժամանակ այդքան էլ արդեն դեռ վարպետ չէր, նոր էր քայլեր կատարում օպերային արվեստի մեջ։ Պաստորեն ներկայներով այդ գալա համերգից հետո պետք է լիներ մյուս գալա համերգը, որը նվիրված էր պաստորեն Օրֆանո, որբ երեխաների, պաստորեն անցնող երեխաների համար հավաքված բարեգործական, այո, այդ համերգին։ Պաստորեն ծանոթանալով նրա հետ, երբ որ նա վճռականորեն այսպես լսեց ինձ, լսեց, ես ուղղակի ապշել էի նրա հիացմունքի վրա եւ ասացի, գիտեք ինչ, մաեստրո, ես մի քիչ հուզված եմ, որովհետեւ նոր գարուն է սկսվել այդ ծառերի փոշին, երբ որ, չէ, ազդում է դա ձայնին։ Ազդում է, ես մի քիչ բանը հուզված եմ, ինձ ինչ ասեց, ասեց դմբո, ասեց այդ ձայնը, որ քո վրա է, դու ես հուզվում։ Եվ իհարկե իսպաներեն ասաց, եւ ինձ հրավիրեց իր անվան 7-րդ պաստորեն մրցույթի բացումը կատարել, բացումը։ Օհ, դա ինձ համար մի հիասքանչ նվեր էր։ Դա այդպես էլ եղավ, եւ մրցույթին ինձ նվագակցեց հենց Մոնսերատ Կաբալիայի եւ Ջակոմո Արագայի կոնցերտ մայստրը։ Շատ բարի։ Մարկո Էվանջելիստին։ Եվ դրանից հետո պաստորեն իր փոխարեն Ջակոմո Արագայի, քանի որ նա արդեն տարեց էր, ինձ ներկայացրեց պաստորեն Լիսեո թատրոնի, հանրահայտ թատրոնի պաստորեն բեմահարտակը, երկու զուգ երկով հանդես գալ Մոնսերատ Կաբալիայի հետ։ Այո։ Ես պատկերացնում եմ արդեն։ Ինձ հուշում եմ, որ մեր ժամանակը կարծես թե սկսում է մոտենալ իր ավարտին, բայց ես չեմ կարող չխոսել այն համերգի մասին, ավելի հանգամանորեն, որը տեղի ունենալու Գյումրիում, եւ մեր հեռուստատեսողներին նշենք, որ տեղի է ունենալու 5-7-ի օրը, այսինքն ամսի 23-ին, չէ՞։ 23-ին ժամը 7-ին։ Եվ երկացանքներ, ինչպես բնորոշեց ձեզ, բավականին հետաքրքիր է ընտրված, այսինքն ամենատարբեր ճաշակ ունեցող մարդու, իհարկե ոչ ռամբիս կամ չգիտեմ, ճաշակ ունեցող մարդու։ Ճաշակ, ճաշակ բաներ պետք, այո։ Եվ լինելու է դասական երաժշտություն եւ ժողովրդական երաժշտություն։ Ուրեմն ընտրել եմ այն երկար մտորումներից հետո ընտրեցի այնպիսի մի ծրագիր, որը շատ կգոհեցնի ժողովրդին։ Այո։ Ժողովրդի ականջին շատ ընդունելի, բարթագույն, բայց ընդունելի սովոր ստեղծագործություններ։ Օրինակ Ռիգոլետո օպերայից Հերցոգի երգը, բոլորին հայտնի,
La Donna e Mobile. Այո, եւ Կավրադոսի, ասենք, մահվան տեսարանը, Այո, կոչվում է Adios a la vida, այո, հաջողություն կյանքին, այո, այո, եւ դրանից հետո կսկսվեն աշճանաբար Նեապոլյան երկերը, ահա, ժողովրդին քաշ ծանոթ, հետո Կարուզոյին հիշատակին նվիրված երկը, բոլորին ծանոթ, չէ, Օսոլոմյան դա զուտ Նեապոլյան երկը, իսկ Կարուզոյին հիշատակին նվիրված երկը դա կարելի է անվանել, ասենք, դասական էստրադա, շատ բարի, էստրադային դասական էստրադա, ուղղակի դա շատ ճանաչված է ժողովրդի մեջ եւ իհարկե բոլորը իրենց մեջ կսպասեն այդ ստեղծագործությունը եւ այն երգը, որը կատարեցի Զույգերգ Սոֆիա Ռոտարուի հետ, իհարկե կկատարեմ առանց իրեն, որը կոչվում է քեզ հետ միասին Կոնտե Պարտիրո, երկրորդ բաժինը ընդմիջումից հետո բաց կանեմ Մակար Եկմալյանի Օրհնյալի Աստված Քրիստոս պատարագյալով, որը ինձ համար պատարակների արքան է։ Այո։ Այո, եւ աշճանաբար կգան ռոմանսներ Կոմիտասյան ժողովածուներից, Քելեքելե, Ալագիա Սարնամպելե, Գյումրի շրջապատին, հա, կարելի ասել ծանոթ դետալներով, այսինքն Արագածը Գյումրիի խորհրդանիշն է։ Եվ Պաստորեն ունեմ մեկ անակնկալ, այո, որը մեծ ուզմունքով սպասում եմ հենց համերգի ավարտի համար, շատ նվիրված Գյումրի քաղաքին։ Չենք ասի, թե ինչի մասին է խոսքը, ես կարծում եմ, որ սրտատրոպ կսպասեն եւ վերջում արդեն կիմանան, թե ինչ անակնկալի մասն է խոսքը։ Եվ եւս մեկ հարց, երբ եք պատրաստվում կրկին անգամ գալ այստեղ։ Պատրաստվում եմ ամսի 10-ին, Պաստորեն արդեն Մոսկվայում լինել, 10-ին, 15-ին պետք է համագումարների դահլիճում Մոսկվայի, պետք է Պաստորեն համերգ տեղ ունենա, կոչվում է Բարբա Պրոցիվ Նարկամանի, պայքար Նարկամանի թմրամոլության դեմ, եւ այդ նորից կառավարական փառատոնում պետք է Պաստորեն հանդես գամ Ռուսաստանի աստղերի հետ։ Այո։ Այո, եւ կարծում եմ շատ հնարավոր է ORT-ն, այսինքն Ռուսաստանի հերոստատեսությունը, այո, ցույց կտա այդ համերգը, կարծում եմ, որը շատ մեծ պատասխանատու Պաստորեն լինելու է փառատոն, եւ իմ կողմից շատ լրջություն է պետ շատ մոտենալ այդ փառատոնին, որտեղ հանդես է ներկա են լինելու երկրի Պաստորեն վարչապետը եւ նախագահը, եւ հայկական պատվիրատությունը կլինի իհարկե Պաստորեն, այդ համերգից հետո, այդ փառատոնից հետո մեկնելու եմ Բրյուսել, այո, եւ Բրյուսելում Պաստորեն ունեմ արվեստին նվիրված մեկ պարգևատվություն, որ պետք է ստանամ Բրյուսել եւ մեկնել Իսպանիա, դրանից հետո նորից ես անպայման պետք է հանդես գամ Գյումրիում։ Շատ բարի։ Այո, ես դա հարցրեցի, որպեսզի իմանամ, թե երբ կտեսնենք Վարամ Դադևոսյանին եւ որպեսզի այսպես բացը լրացնենք, որովհետեւ մարտով իր կենսագործունեությամբ եւ իր փորձով ասելիք ունի, նա պետք է դեռ բարի լույս ասի մեր հեռուստադիտողներին։ Իմ ցանկությունն էր գոնե 17-րդ ամյակը, տարեդարձը անկախության երկել Գյումրիում բացել, 15-ը 16-ը Երևանում, 17-ը Գյումրիում, եւ նաեւ ասենք, որ երկրաշարժի 20-ամյակն է եւ դա էլ խորհրդանշական է։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար եւ այն ոգևորվածության համար, որով դուք այսպես դիցկավորեցիք բոլորին։ Ես վստահ եմ, որ այսօր շատ արվեստագետներ, շատ երիտասարդներ, ովքեր ունեն ձայնային տվյալներ կամ պարզապես ցանկանում են աշխատել արվեստի ոլորտում, ձեր օրինակին կհետևեն եւ վստահ առաջ կգնան։ Ամսի 24 համերգից հետո ամսի 24-ին երիտասարդ գյումրեցիների հետ հանդիպում ունեմ, չեմ հրաժարվել, կմնամ Գյումրիում ամսի 24-ին, որպեսզի ու կնդրեմ երիտասարդ երկիշներին եւ իմ բարի ցանկությունը, իմ խրատները փոխանցեմ նրանց հետագա վարպետության համար։ Եվ ինչ կմաղթեք մեր բոլորին, ամբողջ աշխարհին, Հայաստանին, չէ՞, որ դուք Հայաստանի մշակույթի պատվիրակն եք ամբողջ աշխարհում։ Այսպիսի մի սրտից դուրս եկած խոսք։ Այո։ Մեր արվեստասերին եւ այն մարդիկ, որոնք մի քիչ հեռու են արվեստից, մոտենալ արվեստին ու կնդրել իրենց արվեստագետ զավակներին, կլինի դաշնակահար, կլինի ջութակահար, թե օպերային երգիչ, աչալուրջորեն մոտենալ, սիրել արվեստը,
գալ արվեստի աշխարհ, դա յուրահատուկ աշխարհ է, որը լրիվ դա ուրիշ աշխարհ է, դա մեկուսացված է։ Մտնել մի քիչ, ես գիտեմ, որ շատ բարդ է, կյանքը այսօր շատ է բարդացել եւ շատ հանդիսատեսներ, շատ ժողովուրդը ժամանակ չի գտնում։ Այո։ Բայց երբ որ սերմը ընկնի, նա անպայման կաճի, ծիլ կտա։ Պարար թողի մեջ սերմը։ Սիրի իր արվեստագետին, սիրի իր տաղանդին, լուրջ արվեստի մեջ, դասական արվեստի մեջ, որը ազգ է ներկայացնում։ Շատ բարի։ Բարեկամներ, ես շնորհակալություն եմ հայտնում իմ հյուրին եւս մեկ անգամ, հույս եմ հայտնում, որ դուք 5-7-ի Ձեր ձայնի ոչինչ չի պատահի, թեև Մոսալատ Կաբալյան արդեն ասել է, որ հաստատ երբեք ոչինչ չի վնասի ձեզ, եւ ուզում եւս մեկ անգամ ներկայացնել մեր հյուրին, ասեմ, որ օպերային երգիչ, միջազգային մրցույթի Ջուզեպե Վերդիի անվան մրցանակակիր, Մադրիդի Կալդերոն, Բիլբաոյի Արեագա, Վալենսիայի Թագուհի Սոֆիա, Ֆլորենցիայի Մադիո Մյուզիկլե Ֆիորենտինո եւ այսպես շատ թատրոնների մեներկիչ եւ պարզապես մարդ, ով իր հոգու ները երբեք չի փակում երկի լավ երկի արչև եւ մարտով իր հոգու դռները բաց է անում ամեն անգամ ձեր արչև նա իր հոգու դռները կբացի 5-7-ի օրը ժամը 19:00-ին Վարդան Աջեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում ես ձեզ եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում եւ բարի գեղեցիկ օր ձեզ ցանկանում շնորհակալություն նաեւ ձեր տաղավարին եւ ձեզ սիրելի մարդ Ահա բարեկամներ, ինձ թվում է, որ դուք այս պահին կուզենայիք լսել որևէ մի շատ գեղեցիկ ստեղծագործություն, կարևորը որ լինի դասական, կարևորը որ լինի բարձրաճաշակ եւ կարևորը որ լինի համահունջ ձեր դրամատրությանը։ Եվս մեկ անգամ էր հյուրին հրաժեշտ տալով, ակնկալում եմ նրա հետ հանդիպել հետո, իսկ ձեզ առաջարկում դիտել գովազդ երաժշտություն վայելելուց առաջ, հիշեցնելով, որ մեր հաղորդման հովանավորն է Լուիզա Վաճառատունը, Շառլ Ազնավուրի 1 եւ Ղանդելյան 84 հասցեներում տեղակայված համեցեք։ Նա գերում է առաջին հայացքից եւ ստիպում հիանալ իրենով անընդմեջ։ Նա հպարտ է իր նրբագեղությամբ եւ ազնվական ծագումով։ Նա պարզապես անկրկնելի է եւ նրա անունն է Լուիզա։ Սպասքեղենի վաճառատներ։ Շքեղություն, որը կարող է լինել ձերը, Լուիզա։ Ընտրական խառնաշփոթը, իսկ դու կողնորոշվել ես ընտրության հարցում։ Ճիշտ որոշիչ, ընտրիր քեզ ձեռնտու տարբերակը, 10% զեղչ ցանկացած ընտրության մեջ։ Լինի այն սառնարան, թե գազօջախ, լվացքի մեքենա, թե հեռուստացույց։ Շահավետ այս ընտրությունը, կատարիր միայն Զիգզագ վաճառատանը։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդն իր իշխանությունը իրականացնում է ազատ ընտրությունների միջոցով։ Մի սահմանափակեք ձեր այդ իրավունքը եւ թույլ մի տվեք դա անել մեկ ուրիշին։ Կան արժեքներ, որոնք ենթակա չեն վաճառքի։ Սիրելի բարեկամներ, ես ձեզ կրկին ասում եմ բարի լույս եւ ասեմ ինչու դուք այս պահին երաժշտություն չվայելեցիք, որովհետեւ մենք խոսելու ենք շատ կարևոր թեմայի շուրջ։ Մեր հյուրը եւս մեկ հետաքրքիր գաղտնիք բացեց մեզ, նա ասաց, որ շատ կարևոր է, որ իր սիրեցյալը, ապագա սիրեցյալը կամ չգիտեմ, նա ով լինելու է այդ դերում, անպայման լինի հրաշալի խոհարար։ Կարծում եմ, որ չկա աշխարհում այնպիսի մի տղամարդ, ով բարձր չգնահատի խոհարարական լավ ունակություններ ունեցող կնոջը։ Եվ կարծում եմ, որ կինը, յուրաքանչյուր կին պետք է կարողանա եւ գեղեցիկ մատուցել, եւ գեղեցիկ պատրաստել, եւ ամեն ինչ անել գեղեցիկ ու սիրով։ Կարծում եմ, որ խելացի կանեք շատ լավ գիտեն Լուիզա Վաճառատան տեղը, եւ այս պահին ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել ահա այսպիսի շատ գեղեցիկ թեյնիկ եւ շատ գեղեցիկ
սուրճ պատրաստելու աման, սրճեփ։ Եվ նաև ասեմ բարեկամներ, որ Լուիզա Վաճառատյանը այսպիսի սպասք շատ կա, մի ամբողջ շարք եւ թավաներ եւ կացաններ եւ այն ամենը, ինչ կդարձնի ձեր խոհանոցը շատ ավելի գեղեցիկ։ Եվ կարծում եմ, որ եթե վաղ առավոտյան ձեր սիրելի անձնավորությանը այսպիսի թեյնիկով եւ ասենք այսպիսի սրճեփով սուրճ մատուցեք, նա հաստատ գո կլինի ձեզանից եւ ոչ միայն ասենք արվեստի չքնաղ գործեր, այլ նաեւ այլ հետաքրքիր, ասենք, նվերներ ձեզ կնծայի նախ եւ առաջ հրաշալի վերաբերմունք։ Էլ չեմ խոսում որակի մասին, ասեմ, որ ներքին շերտը բավականին հաստ է եւ նրանց մեջ եւ սուրճը եւ թեյը շատ համեղ են ստացվում, չհաշված, որ սննդատեսակները չեն կպչում, ասենք, երբ խոսք է գնում թավաների եւ այլնի մասին։ Այնպես որ Լուիզա շքեղություն, որը կարող է լինել ձերը, դուք թեյ պատրաստեք կամ սուրճ, հենց այս սպասքեղենով, իսկ մենք ձեզ կառաջարկենք երաժշտություն։ Իսկ քիչ անց երաժշտությունից դուք կարող եք արդեն տրամադրվել այն երևույթին, ինչը շատ մեծ տեղ ունի Բարի Լույս Գյումրիի շրջանակներում, ինչի մասին դուք շատ լավ գիտեք, համեցեք։ Из моря за бульваром каштан над городом цветёт. Наш Константин берёт гитару и тихим голосом поёт. Я вам не скажу за всю Одессу. Вся Одесса очень велика, но и Молдаванка, и Тереси поражают кончиков моряка. Рыбачка Соня как-то в мае причалил к берегу баркас. Ему сказала: все вас знают, но я так вижу в первый раз. В ответ открыв козлека пачку, сказал ей Костя с холодком: вы интересная чудачка, но дело видите ли в том. Чем? Я вам не скажу за всю Одессу, вся Одесса очень велика, но и Молдаванка, и Пересы обожают Костю моряка. Ой, что вы говорите? Но как? Фонтан черемухой покрыл сло, бульвар французский весь в цвету. Наш Костя, кажется, влюбился. Кричали грузчики в порту. Об этой новости неделю везде шептались рыбаки. На свадьбу грузчики надели. Со страшным скрипом башмаки. Я вам не скажу за всю Одессу. Одесса очень велика, день и ночь гуляла вся Пересы на веселой свадьбе моряка. Բարեկամներ, մենք ոչ միայն կարող ենք, ասենք, խոսել համաշխարհային երաժշտությունից, դասական արվեստից, մենք ոչ միայն կարող ենք հումորային տեսահոլովակ մատուցել ձեզ, այլ նաև կարող ենք խաղալ ձեզ այդ հեռուստախաչբար։ Այդ մասին դուք գիտեք եւ դուք էլ կարող եք զանգահարել 31889 հեռախոսահամարով եւ իհարկե միանալ Բարի Լույս Գյումրիի հաղորդաշարին։ Ի դեպ ասեմ, որ մեր հաղթողները վերջին շրջանում մի փոքր այսպես բարթույթավորվում են, չգիտեմ ինչու, եւ չեն ուզում գալ եթե, մտածելով, որ ասենք ամբողջ քաղաքը իրենց տեսնում է եւ ինչպես կարելի է այդպիսի մեծ պատասխանատվությանը դիմանալ։ Սիրելի Միքայելյան, Էմմա Սաթիկ եւ Ամալիա եւ նաեւ Երվանդ, ես հիշեցնում եմ, որ դուք հանդիսանում եք մեր հեռուստախաչբարի պատվավոր հաղթողները եւ կարող եք առանց վհատվելու, առանց մեկ վայրկյանի սկսկացելու գալ այստեղ եւ Բարի Լույս ասել Գյումրիին եւ հաստատ Գյումրին ձեզ շատ մեծ սիրով կընդունի։ Եվ իհարկե բարեկամներ, ուզում հիշեցնել, որ դուք էլ կարող եք դառնալ հեռուստախաչբարի հաղթող, եթե զանգահարեք ավանդական 31889 հեռախոսահամարով։ Եվ ինձ այս պահին մնում է անել միայն եւ միայն հետեւյալը. հայտարարել հեռուստախաչբարը սկսված։ Ու
Հուսանք, որ դուք արդեն թուղթ եւ գրիչ նախապատրաստել եք, որովհետեւ այս պահին մեր հեռուստաէկրանների վրա կհայտնվի հեռուստախաչբարի ընդհանուր տեսքը չլրացված տարբերակով։ Մի քանի շատ պարզ կանոն, ընդամենը 5 հարցից է բաղկացած հեռուստախաչբարը։ 5-րդ հարցին ճիշտ պատասխանողը հնարավորություն կունենա պատասխանելու 6-րդ եզրափակիչ հարցին, դրանով իսկ դառնալով մեր հաղորդաշարի հաղթողը։ Նաեւ նշեմ, բարեկամներ, որ դուք ունեք սխալվելու ընդամենը 1 իրավունք, այնպես որ աշխատեք չսպառել այդ իրավունքը, եւ նաեւ հիշեմ մեր հեռախոսահամարը 3-18-89։ Հեռուստախաչբարում բավականին շատ թեմաներ ընդգրկվում են, ասենք, այն թեմաներից, որոնք շոշափվել են Բարի Լույս Գյումրիի տարբեր թողարկումների ժամանակ, սա արդեն շատ լավ գիտեն մեր հեռուստադիտողները, նաև գիտեն մեր հեռուստադիտողները, որ պետք է արտանան լավ դրամատրությամբ և խաղան մեզ հետ լավ դրամատրության ներքո։ Բարի Լույսը ասում ես բոլոր հեռուստադիտողներին և սպասում ճիշտ պատասխան նրանցից։ Իսկ ինչ, մեր հեռուստադիտողները կզանգեն, կլսեն հարցը և ըստ այդմ ճիշտ պատասխան մեզ կտան, ես ուզում եմ հիշեցնել, որ այսօր հոկտեմբերի 21-ն է, և որ այսօր, բարեկամներ, 3-7 է հաջող աշխատանքային օր եմ ես ձեզ ցանկանում, և ես զգում եմ, որ արդեն մենք ունենք հեռուստադիտող, ով բավականին տրամադրված պատրաստ է խաղալու մեզ հետ, այնպես որ ես տրամադրվում եմ նրան Բարի Լույս ասելու և ասում եմ Բարի Լույս, ում հետ ենք խոսում, Լիլիթ, ինչպես եք? Դուք առաջի, ես իհարկե լավ եմ, Լիլիթ, ես պետք է օրինակ ծառայեմ, որ բոլորը լավ լինեն, իսկ ինձ հետաքրքիր է, Լիլիթ, դուք առաջին անգամ եք մեզ զանգահարել? Ոչ, մեկ անգամ, բայց շատ ուրիշ։ Ահա, պաստորեն, ես հասցրել եի ձեզ մոռանալ, եւ դուք ճիշտ ժամանակին զանգահարեցիք, որպեսզի այսպես ընդմիշտ չմոռանամ։ Եվ ինչով է զբաղվում Լիլիթը, եւս մեկ անգամ խնդրում եմ ասեք, որովհետեւ շատ առաջ եք երևի ասել։ Ես ավարտել եմ, հիմա սովորում եմ մագիստրատուրայում։ Մագիստրատուրայում, հրաշալի է։ Իսկ ամուսնացած եք, թե ոչ։ Ասում եմ, որ կանայք ամուսնանում են և ամբողջովին տնային հոգսերի մեջ մտնելով մոռանում են, որ կարելի է սովորել մագիստրատուրա, ասպիրանտուրա, հետո դառնալ գիտությունների թեկնածու և այսպես շարունակ։ Դուք նման ուղի եք ձեզ համար նախանշել։ Ոչ։ Իսկ ինչ մասնագիտացում ունեք։ Մաթեմատիկա։ Մաթեմատիկա։ Պատկերացնում եմ, թե ինչքան դժվար է ձեր գործը, և ամեն դեպքում կարծում եմ, որ դուք եթե նպատակասլացություն ցուցաբերեք, հաջողությունը ձեզ կժպտ, ամենք էլ ձեզ շպտում ենք, և կարդում առաջին հարցը, պատրաստ եք։ Ես կխնդրեի մեր շատ սիրելի արդեն մեր ռեժիսորը լսեց մեզ, և մեր էկրաններին է հեռուստախաչբարի չլրացված տարբերակը, ինչպես տեսնում եք, առաջին հարցն է պահանջվում ձեզանից պատասխանել առաջին հարցին, և 6 տարից է այն բաղկացած։ Ուրեմն այսպես, շախմատը հայերենում մեզանում առաջ կոչվում էր ճատրակ։ Ինչպես? Ճատրակ։ Իսկ ինձ հետաքրքիր է, այ մաթեմատիկոս Լիլիթը շախմատ խաղալ գիտի, չէ՞ որ մաթեմատիկական լուրջ հաշվարկներ են անհրաժեշտ։ Սիրում եմ ուղղակի հայոցներ եմ լավ տիրապետում, և ահա ասեմ, ճատրակ ուտեցա։ Ահա, շատ լավ, իսկ այ ինչ սպորտաձև եք նախընտրել, երբևէ կամ արդյոք… Բասկետբոլ։ Բասկետբոլ։ Այո։ Փաստորեն Լիլիթը… Բարձրահասակ եմ, ես նախընտրում։ Լավ, բարձրահասակ եք, հա։ Շատ լավ, Լիլիթ, պատասխանը միանշանակ ճիշտ է, հայերը խաղում էին ճատրակ, և մենք դա անվանում ենք այսօր շախմատ։ Վարազդատ թագավորն էր հատկապես շատ սիրում, օրինակ ես հիշում եմ, պատմիչները գրում էին, որ նա միշտ ճատրակ էր խաղում և չէր կարողանում զբաղվել քաղաքականությամբ։ Լավ, Լիլիթ, երկրորդ հարցին ենք մենք արդեն հասել, և մինչ երկրորդ հարցը ընթերցել է, ինձ հետաքրքրի է, դու ինչպես ես պայքարում աշնանային դեպրեսիայի վատ տրամադրության դեմ։ Դեպրեսիա ինձ համար չի աշունող, սիրում եմ այդ եղանակը։ Սիրում եք աշունում, շատ լավ։ Ես գույնս գույն ծառերը, դա ինձ կրավում է, հանգստացնում է։ Իսկ դուք ձեզ ռոմանտիկ մարդ եք համարում, թե ավելի շատ իրատես։ Այո, ռոմանտիկ և իրատես նույնպես։ Պաստորեն, դուք շատ հետաքրքիր մարդ եք, Լիլիթ, և մաթեմատիկայով եք սիրում զբաղվել, և ինչ-որ չափով ռոմանտիկ եք, և նաև նախընտրում եք բասկետբոլ։ Այսպիսի համադրությունը ինձ ճիշտ ասած շատ է դուր գալիս, և ես ընդերցում եմ երկրորդ հարցը։ Պատրաստ եք, երկրորդ հարցի մեջ մեկ տառ արդեն լրացվել է, Ա տառն է երկրորդ տառը, և ուրեմն այսպես էլ հնչում է հարցը. Բյուրեղային ապար, որը առաջացել է կրաքարի կամ դոլոմիտի վերաբյուրեղացման հետևանքով։ Մարմար։ Դուք կասկածով եք ասում, թե շատ վստահ։ Մարմար։
Մարմարը, այսպես շատ վստահ։ Եթե ասեմ, որ լատիներեն մարմար նշանակում է փայլուն քար, այն ինչն այնքան շատ սիրում են հայ հարուստները։ Այո, պատասխանը միանշանակ ճիշտ է, եւ այս դեպքում հարուստներն էլ ճիշտ են, որովհետեւ մարմարը իր դիմացկունությամբ եւ գեղեցկությամբ անկրկնելի է, իսկապես ճիշտ է։ Եվ երրորդ հարցին ենք անդրադառնում։ Տրամադրությունը լավ է, չէ՞ լինի։ Շատ լավ է։ Իսկ ում կուզենայ դու բարի լույս ասել այս պահին։ Բոլոր հեռուստադիտողներին, ով դիտում է այս խաղը։ Բոլորին, իսկ բոլորն էլ քեզ հաջողություն են։ Մաղթում կան մարդիկ, ովքեր մտածում են, որ այ հենց հիմա Լիլիթը սխալ կպատասխանի եւ ես կզանգեմ, բայց Լիլիթ, դուք դեռ լավ ընթացքով եք գնում առաջ, եւ ես էլ սիրով երրորդ հարց եմ կարդում քեզ համար։ Ուրեմն այսպես, երրորդ հարցը հնչում է հետեւյալ կերպ։ Ես խնդրում եմ Լիլիթ մի փոքր հեռու կանգնել հեռուստացույցից, որովհետեւ արդեն ավելորդ ձայները մեզ սկսում են խանգարել, եւ ինչպես տեսնում ես, երրորդ հարցի մեջ մեկ տառ բացվել է, առաջին տառը մտառը։ Նվագախմբի տղաները, ճանապարհ դեպի Կրկես, Եռանկյունի, Մենք ենք մեր սարերը, Հայրիկ, Կտորմը երկինք։ Այս ֆիլմերի կինոռեժիսորը ով է։ Այնպիսի ֆիլմեր, որոնք դու դժվար թե տեսած չլինես, հրաշալի ֆիլմեր են, եւ հենց նա է հանդիսանում այս ֆիլմերում, ֆիլմերի մեղավորը, հա, հիմնական։ Հենրիկ Մարյան։ Իսկ այս ֆիլմերից ո՞րն ես դու դիտել։ Կտորմը երկինք։ Հա, դիտեմ։ Իսկ հետաքրքիր է, ընդունում ես այդ տարբերակը։ Կտորմը երկինքը շատ լուրջ հարց է բարձրացնում, հասարակական հնչեղություն ունեցող եւ շատ համարձակ։ Օրինակ դու Թորիկի արարքը ընդունում ես թե ոչ։ Այո։ Այսինքն բոլորը կարող են սխալվել, եւ ինձ թվում է, որ Թորիկը կարողացականը մեկ հոգու այդ սխալ ճանապարհից է տանել։ Շատ բարի։ Եվս մեկ անգամ խնդրում եմ տաս պատասխան։ Ու մասին է խոսքը։ Պատասխանը ընդունված է։ Լավ, ընթացքով ենք մենք առաջ գնում, եւս մեկ անգամ հիշեցնեմ, եւ Լիլիթ, չորրորդ հարցին ենք ասել, եւ չորրորդ հարցին պատասխանելուց առաջ ես ուզում եմ իմանալ, թե ինչ վերաբերմունք ունի Լիլիթը գրականության հետ։ Գրականության նկատմամբ ավելի ճիշտ։ Վերաբերմունքս լավ է, բայց հիմնականում սիրում եմ բնակորդություններ ընդերցել։ Այո։ Ես սիրո պատմություններ։ Սիրո պատմություններ։ Այո։ Մանավանդ Աշնանը չէ ուզում է սիրան անընդհատ ինչ-որ սիրային, բայց չի ուզենա, որ Աշունը լիներ բաժանման եղանակ, չէ՞, ասում են Աշունը սիրահարցույքերը իրարից հեռացան, եւ այլն։ Կուզենայի, որ միացման եղանակ լիներ, եւ ասենք այդ կարծրատիպերը վերանային, չէ՞, մարդկանց միջից։ 4-րդ հարցին ենք անցել արդեն, եւ ես կարծում եմ այն ձեզ համար։ Եվս մեկ անգամ տեսնենք, թե ինչ տարեր ունենք 4-րդ հարցի մեջ, հա, բավականին լավ է մեր վիճակը։ 4-րդ հարցի մեջ երկու տարր արդեն բացվել են, երկրորդ հրը տարը եւ 4-րդ լ տարը։ Ուրեմն այսպես, թեև նրանց պատվին Շամիրամը արցան կանգնեցրեց, այնուամենայնիվ նրանք չկարողացան վերակենդանացնել Շամիրամի տարփացուին Արային։ Արալոզայի մասն է խոսքը։ Իսկ ինչու քո կարծիքով նրանց անունը այդպես էր։ Բավական է, վերքին էին նրանք վերակենդանացնում, ուզում էին վերքերը, Արալոզները դիզելով ուզում էին վերքերը։ Այո, որոնք այնուամենայնիվ չկարողացան վերականգնացնել Չքնաղարային, եւ այդպես նա մնաց ընդամենը մեր հուշերում որպես հրաշալի կերպար։ Արա գեղեցիկին փորձում էին վերակենդանացնել Արալեզները կամ Հարալեզները, պատասխանը ճիշտ է, եւ ես շնորհավորում եմ ձեզ Լիլիթ, որովհետեւ դուք փաստորեն ձեր ժամանակը տրամադրում եք հետաքրքիր տեղեկություններ հավաքելուն, եւ պարապ որ հաստատ չեք մնում։ Լիլիթ, 5-րդ հարցին ենք ասել, եւ խոսելու ենք մի կայսեր մասին, որը բավականին մեծ, այսպես բացասական ինչ-որ չափով դեր է ունեցել հայերի կյանքում։ Հռոմեական կայսր 41 թվականից։ Պատմեմ նրա մասին մի փոքր։ Նրա պատվերով Պլինիոս ավագը հետազոտել է մեծ հայքի տարածքը եւ կազմել քարտեզ։ Իսկ 43 թվականին Կալանքից ազատել է Կալիգուլայի բանտարկած վրաց Փարսիման թագավորի եղբայր Միրդատին, զորքով ուղարկել Հայաստան,
որը պարթևների հետ նոր պատերազմի պատճառ է հանդիսացել, որ կայսեր մասին է խոսքը։ Առաջին տառը Կ և երրորդ տառը Ա բաղկացած է, եթե չէ, հա, չեմ սխալվում, 8 տառից է բաղկացած ընդամենը։ Եվ ասեմ, որ նա իր մահկանացում կնքեց 54 թվականին։ Շատ հայտնի է իր անունով, մի քանի անուններ ունի իհարկե, բայց ավելի շատ հայտնի է այս անունը նրա։ Եվ ես մեկ անգամ ընթերցում եմ հարցը, որպեսզի քեզ համար ավելի հեշտ լինի։ Հռոմեական կայսեր 41 թվականից նրա պատվերով Պլինիոս ավագը հետազոտել է Մեծ Հայքի տարածքը և կազմել քարտեզ, իսկ 43 թվականին Կալանքից ազատել է Կալիգուլայի բանդարկած վրաց Փարսիման թագավորի եղբայր Միրդատին, զորքով ուղարկել Հայաստան։ Դա էլ պարթևների հետ նոր պատերազմի պատճառ է հանդիսացել։ Ասեմ, որ նա ծնվել է մեր թվարկությունի 10 թվականին և մահկանացում կնքել 54 թվականին։ Որևէ հուշում չէի կարող, ասեմ։ Ես կարող եմ նրա անունից… Երկրորդ տառը։ Չէ, տառ բացել չեմ կարող, կարող եմ անունից ասել Տիբերիոս, Գերմանիկոս, ահա այսպիսի տարբերակներ կան։ Կրամասով։ Ոչ, պատասխանը ճիշտ չէ, բայց ասեմ, սիրելի Լիլիթ, դուք սխալվելու մեկ իրավունք ունեք։ Աշխատեք լինել ավելի ուշադիր։ Շատ տարածված անուն հռոմեական կայսրերի շրջանում, առասարակ հռոմեական անուն է, և եթե ուշադիր լինեք, պարզապես մնում է մի փոքր այսպես փորփրել ուղեղը և հիշել։ 8 տառից է բաղկացած, առաջին տառը Կ և երրորդ տառը Ա տառն է։ Տալիս ենք քեզ որոշակի ժամանակ և մտածում, որ ափսոս կլինի, եթե դու ճիշտ չպատասխանես, որովհետև վերջի վերջը 4 հարց արդեն հաղթահարել ենք շատ հեշտորեն։ Ինչպես? Կրամելով։ Ոչ, պատասխանը ցավում եմ, Լիլիթ, ճիշտ չէ, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ձեր նման պայծառ անձնավորությունը չի վհատվի այս սխալ պատասխանից, և բարի լույս ասելով ձեզ, ես հույս եմ հայտնում, որ կրկին անգամ կլսեմ ձեր ձայնը, և դուք զանգահարելով մեզ կպատմեք ձեր նորանոր հաջողությունների մասին։ Մագիստրական թեզը պաշտպանելիս հաջողություն եմ մաղթում, և հույս հայտնում, որ կրկին կասենք ձեզ բարի լույս, բարեկամներ, ասեմ, որ մեր հաղորդաշարի կանոնները թույլ են տալիս անգամ մեկ հարցին ճիշտ պատասխանելով դառնալ հեռուստախաջվարի հաղթող։ Կարծում եմ, որ ձեր մեջ կլինեն հաջողակներ, ովքեր այս պահին կզանգահարեն և ճիշտ կպատասխանեն, դրանով հնարավորություն ստանալով 6-րդ եզրափակիչ հարցին պատասխանելու։ Եվս մեկ անգամ ընթերցում եմ հարցը մեր հեռուստատեսողների համար։ 41 թվականից հռոմեական կայսր, նրա պատվերով Պլինիոս ավագը հետազոտել է Մեծ Հայքի տարածքը և կազմել քարտեզ, իսկ 43 թվականին Կալանքից ազատվելով վրաց թագավոր Փարսիմանի եղբայր Միրդատին, զորքով ուղարկել է Հայաստան, և դա էլ պարթևների հետ նոր պատերազմի պատճառ է հանդիսացել։ Առաջին տառը Կ բացվել է և երրորդ տառը Ա։ Ես սպասում եմ ճիշտ պատասխանի և իմ սպասելիքները շատ արագ արդարանում եմ, որովհետև մենք արդեն ունենք հեռուստադիտող։ Ողջույն, ում հետ ենք խոսում։ Նարինեի։ Ահա։ Շատ ուրախ եմ, Նարինե, որ միացաք մեզ, առաջին անգամ չեք միացել, չէ՞։ Շատ լավ, Նարինե, և մեր հաղորդաշարը թույլ է տալիս այսպիսի հնարավորություն ընձեռել մեր հեռուստադիտողներին։ Արագ պատասխանենք, թե ում մասին է խոսքը։ Ես սիրով ընդունում եմ այս պատասխանը և ասեմ, որ խոսքը այո, Կլավդիոս Տիբերիոս Ներոն Գերմանիկոսի մասին է, երևի եթե ես Ներոն անունը ասայի, մեր հեռուստատեսողները ավելի հեշտ կգուշակեին, թե ում մասին է խոսքը, բայց ամեն դեպքում ես ուրախ եմ, որ դուք ունեք համապատասխան գիտելիքներ և որ դուք կարողացաք հաղթահարել այս հարցը։ Շատ լավ, ես շնորհավորում եմ ձեզ նաև, որովհետև 6-րդ եզրափակիչ հարցին ենք մենք հասել, Նարինե, և դուք պատրաստ եք լսելու 6-րդ եզրափակիչ հարցը։ Ուրեմն այսպես, այն բաղկացած է 6 տարից ընդամենը և հնչում է այսպես. Թատրոն Լոնդոնում, որը կառուցվել է 1599 թվականին և կրում է մի իրի անուն, որը ստեղծել է Բեհայմը 1492 թվականին, ինչի մասին է խոսքը։ Փաստորեն այս հարցը պարունակում է երկու հարց, և բնականաբար ինչ-որ չափով նաև երկու հուշում։
Այս թատրոնը շատ հայտնի է Անգլիայում, այն վերակառուցվել է, այն քանդվել է, նրա փոխարեն նորն է կառուցվել, բայց կրում է այս անունը որպես խորհրդանիշ։ Իսկ թե ինչպես? Բավականին սպառիչ եւ ճիշտ պատասխան։ Շեքսպիրի հետ կապված դուք, իսկ ես մտածում էի, որ ավելի հեշտ կհիշեք Բեհայմի գլոբուսը ստեղծելու հետ կապված, բայց ամեն դեպքում պատասխանը միանշանակ ճիշտ է։ Ես ուրախ եմ, որ դուք ունեք այսպիսի գիտելիքներ։ Եվ շնորհավորում եմ ձեզ ճիշտ պատասխանի կապակցությամբ, Նարինե։ Քանի որ մեր հեռուստադիտողները կան մարդիկ, ովքեր մեծ սիրով գալիս են տաղավար եւ տաղավարում են ստանում իրենց մրցանակը, կան մարդիկ, ովքեր մի փոքր բարդությունավորվում են մտածելով, որ ամբողջ քաղաքին բարի լույս ասելը մեծ պատասխանատվություն է։ Ինձ հետաքրքիր է, դուք որպես հյուր պատրաստ եք գալ մեր տաղավար։ Սիրով կգայի, բայց փոքրիկ ունեմ, երևի այս հնարավորությունը չեմ ձեռի ինքը։ Ես վստահ եմ, որ ձեր փոքրիկը ձեզ կների, անպայման մի քանի րոպե ձեզանից այսպես կնվիրի մեզ, և դուք շատ շուտով բարի լույս կասեք մեր հեռուստատեղներին նաև այս տաղավարից։ Այնուամենայնիվ բարի գեղեցիկ օր չմոռանամ ձեզ մաղթել և հիշեցնել, որ պետք է անպայման կյանքին նայեք ժպիտով։ Շնորհակալություն։ Ահա բարեկամներ, ես տրամադրությունս բարձր կերպով հեռուստախաչ բառը հայտարարում եմ ավարտված։ Սիրելի բարեկամներ, հեռուստադիտողների մի ամբողջ բանակ, լավ մարդկանց մի ամբողջ բանակ այսօր միացել է մեզ և ամբողջ աշխարհին մաղթում է բարի լույս, փորձելով ապացուցել այն կարծիքը, որ միայն լավ տրամադրվածությամբ, միայն բարության միջոցով կարելի է հաղթել չարի, վատի, դժվարությունների դեմ և կարելի է պայքարելով հասնել երջանկության։ Երջանկությունը մի ձեզ մաղթում, հիշեցնում, որ այսօր հոկտեմբերի 21-ն է, որ մեր եթերը այսօր մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Մնացեք վարյավ, մնացեք շպիտով։